Ողջույն, երկու շաբթի է, հուլիսի 15-ն է, այսօր տնից դուրս չենք եկել, անհայտ է երեկան սև թութ կերավ ու մրսել է ոնց որ թե թույնավորվել է, պարկած էր բարձր ջերմությամբ, սենց մնացինք տանը ամբողջովը։ Երմեք ծարեր է ոնց են փոքրացում, էլ չեն խանգարում։ Ինչ ծարեր, որ վարվում է։ Չէ, որ Արարատը փակում էին, հիմա էլ չեն փակում, հստում հասկացեք, մի հարկ վերև եմ բարձացը ընդամենը։ Այո, և սա հարցերը 3 մետր վերև սա հարցերը լուծվում են։ Ես գեղամի կարծիքը պամբակի դյասը խրիբետ հայրեն ունց է։ Ես արա լերը դե գիտենք սղարս, ու սենց արագացի ուրվագից հասարվնեց, ճիշտ նկատես գեղամը, որ մի քիչ ուշ եմ եկել։ Ես երաշտությունը արքայալ ձորումը, կև ուրախությունը։ Վեց ամիս ամիսատ է։ Վեց ամիսատ է ում։ Վեն է, մայ։ Մայսից սկսում են։ Իյուն ավգուստությալուր ակցաբեր։ Ինչքան ստացվեց։ Ինք առանց մայսի հաշվ Վեց ամիս ուրախություն։ Հա, գեղամը նկատեց, որ ձրի գալիս։ Ու քանի որ ձրի, քո ցանկությունը ոչ մեկին հետաքրքիր չի։ Հատ էլ Արարատի նթան մեջ մտնելը դրել եմ, հետո գգամ, հետ կվեկալեմ։ Ու ես իջնեմ ներքև, ընդեղ կարողա ջուրա պետք տալ, հանգստացնել, չմայաց ոնց որ թե արդեն դեպի լավն է, բայց բոլոր դեպքերում երկի հիվանդին մենակ թողելը առաջի օրը սխալը։ Երևանյան լիճը, ես մեկն էլ թողմախ գյոլը, դես ենց բաներ մեր տնից էլ է երևում, ստեղ եթե եկել եմ պետք է հանդատ Արարատը ցույց տամ։ Դե ես իչը, եկատուն, ժամը 9-ը դարավ, 31 ու կես աստիճան, անհայտան քնածա, տենանք վաղվա օրը ինչ կբերի, կարծում եմ արդեն պետք է լավ է լինի, շատ ավելի, ամենադեպս ես դուրս պետի գամ, լավ մնաք, stay soon just